Ողջույն։ Վերջին 2 տարվա ընթացքում արդեն 3-րդ կոռուպցիոն սկանդալն է բացահայտվում քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներսում։ Մեկը մյուսից հնչեղ։ Նախ հայտնի դարձավ կուսակցության ներսում ձայնակողության մասին։ Համագումար էր եղել, ղեկավար մարմնի ընտրությունները տեղի են ունեցել կեղծիքներով։ Ընդամենը 1500 հոգի մասնակցել էր քվեարկության, այն մարդ այնպես էին կեղծել, որ վարչությունից մարտիկ էին դուրս թռել։ Այդ ժամանակից կարթեն շատերն էին կասկած հայտնում, որ եթե դուք ձեր մեջի քվեարկությունն եք կեղծում 1500 հոգանոց, բա համապետականը ո՞նց է կարել։ Մյուս կեղծիքի մասին հայտնի դարձավ հունվարի վերջին։ Հրապարակվեցին սկանդալային փաստեր, որ 2023 թվականի Երևանի ավականու ընտրությունների ժամանակ կազմակերպված դրամահավաքին 510 միլիոն դրամի կամ 1 միլիոն 265 000 դոլարի հանգանակությունների աղբյուրը կոռուպցիոն կասկածի տակ է։ Գումարի մոտ 90%-ը 1 միլիոն դրամ եւ ավելի նվիրաբերողներն էին։ Հետաքննող լրագրողները զանգել էին 1 միլիոնից մինչև 2.5 միլիոն դրամ իբր հանգանակողներին ու պարզել, որ կամ խաբար չեն, կամ նրանց անունից գումար են փոխանցել օգտագործելով նրանց անձնական տվյալները առանց իրենց իմացության եւ համաձայնության։ Բայց դա էլ հեչ։ Որտեղից է փողերը։ Այդ ինչ փողեր են, որ կեղծիկով բերում մցնում եք ձեր բյուջե։ Շուրջ 1000 հոգի իբր նվիրատվություն է արել ու անգամ դրանց ցանկն էին թաքցնում հասարակությունից։ Եթե դատական քաշքշուկը չլիներ ու ստիպված չլինեին ցանկը հրապարակել, ոչ էլ կիմանայինք։ Եղել է գումար մեզ համար անհայտ աղբյուրից։ Մարդիկ, իսկ իրականում ընդամենը անոն ազգանուն են գտել ու նրանց անունից փոխանցել։ Դուրս է գալիս քպն սև փողերով ճող քարոզարշավ է արել, բայց անգամ դա չի օգնել, որ հաղթի ընտրություններում։ Միհատել են կասկածելի մեթոդների դիմել ու 9% ձայն քերած Ավինյանին դարձել են քաղաքապետ։ Բայց սա դեռ ամենը չէ։ Մի քանի օր առաջ պարզվեց մեկ այլ նույնատիպ սկանդալ։ Դարձյալ մեր գործընկերները պարզել են, որ 2022 թվականին ԿՊ-ի ստացած նվիրատվությունների մեծ մասը էլի կասկածելի աղբյուրից է։ Ժողովուրդ, որ ասում են կասկածելի, նշանակում է ինչ-որ սև փող, ամենայն հավանականությամբ ոչ օրինական ճանապարհով ստացված, այլապես դա կլիներ օֆիցիալ փոխանցումով։ Այս դեպքում դրանք կանխիկ են։ Ինչ որ մեկը ինչ որ բանի համար տվել է, սրանք էլ մի մասը վերցրել ինչ որ այլ մարդկանց անուններից մուտք են արել իբր օրինական տեսք տան, ու հենց դա էլ բացահայտվել է։ Իհարկե այստեղ բարոյական կողմն էլ կա։ Մարդիկ են նվիրատվություն կատարել, որոնք իրենք տեղյակ չեն իրենց նվիրատվությունից, ավելին, որ իմանային դեմ էին լինելու։ Լրագրողը զանգում է քաղաքացուն, որը 1 միլիոն դրամ է փոխանցել, ասում է՝ «Ես առաջին անգամ եմ այդ մասին լսում»։ Պատահական ընտրում են 31%, զանգում են 15%, ասում է՝ «Չեմ փոխանցել գումար»։ Մյուս կեսն էլ ասում են՝ «Չեն հիշում, զբաղված ենք եւ այլն»։ Ու պարզվում է, որ այդ փոխանցած գումարը որոշ դեպքերում ավելի շատ է, քան այդ իբր փոխանցողի տարեկան եկամուտը։ Այսինքն, եթե դու տարվա ընթացքում 1 միլիոն դրամ ես աշխատել, խնայողություն չունես ըստ հայտարարագրիդ, 2.5 միլիոն ո՞նց ես տվել ԿՊ-ին ու հիմա էլ չես հիշում։ Էն էլ ԿՊ-ին ու չես հիշում։ Հետո պարզվում է, որ նվիրատուների մի մասն էլ թիմ ընտրական ԿՊ ցուցակների առաջին 10 տեխնացուներն են։ Ու պատկերացնում եք, բոլորը նույն օրն են նվիրատվություն արել։ Հիմա սրանց կամ ինչ որ այլ մեկը փող է տվել, ասել է կտանեք ձեր անունից մուտք կանեք, կամ էլ ասել են մուտք արեք, որ մտնեք ցուցակ։ Ամեն դեպքում դա կոռուպցիա է։ Լրագրողները զանգում են մարդկանց, նրանք զարմանում են, ի՞նչ նվիրատվություն, ով է ասում։ Արենի համայնքի ավականու անդամն ասում է, ո՞նց կարող էի 1 միլիոն փոխանցել, եթե ես ուսուս չուի եմ, այդքան գումար սկիչ եմ էլ աշխատում։ Նիկոլ Փաշինյան, կարող է բացահայտեք այդ ուսուցչուհուն ով էր փող տվել ու ամենակարևորը որտեղից, որ սա իր անունով մուտք է արել։ Չէ, ծպտուն չկա։ Սրանք միայն իրենց ժողովների ժամանակ են կոռուպցիայի հետ պայքար տանում, հետո մտնում են իրենց կաբինետները ու սկսում արիշ վերիշները, ումը ոնց ինչքան։ Երբ ասում ենք կոռուպցիա, քփականները արձագանքում են, ի՞նչ եք ասում, մենք աշխատավարձի հույսին ենք։ Բա որ դուք աշխատավարձող ապրող եք, այդ միլիոնավոր դոլարները որտեղից, որ խալխի անունով փոխանցում եք ձեզ,
Դա ում փողերն են, դա ինչ փող է, արդյոք մաքուր, հարկերմուծած փող է, թե ինչ-որ հանցավոր ճանապարով ձեռք բերած կամ կաշարք է, ես ինչ իմանամ։ Լավ, եթե դուք այդքան փող ձեր քարոզարշավի համար եք անգնակում, ուրիշների անունից, որ մարդ չջոկի, իսկ ինչքան փող ունեք դուք անձամբ, որը էլի ուրիշների անունով է, որ մարդ չջոկի, Եթե դուք ունեք մի փոքր Երևանում քարոզարշավի համար 1.260.000 դոլար փող, բա որտեղից են գումարները, որով տներ եք առնում, ավտոներ եք առնում, ճամփորդությունների եք մեկնում Միկոնոսներ, կարող ենք մտածել, որ ում որ գտնում եք ու նրանց անունից ձեզ փոխանցում եք գումարներ, նույնքերպ էլ գտնում եք մարդիկ, ում անունով տուն եք առնում, դուք ձեզ, օրինակ արտերկրում, Հայաստանում, արտասահմանում, Կարդում ենք ԱՄՆ Կալիֆոռնիա նահանգում, այսինչ այսինչանը ունի շքեղ առանձնատուն։ Այդ անուն ազգանունում ես բան չի ասում, բայց կարող է չէ ժամանակի հետ գտնել շատ հայտնի քպական պաշտոնյայի դեպուտատի անուն, որովհետև այդ տունը առել են հենց նույն կերպ, ինչ կերպ որ գումար են փոխանցել իրենք իրենց դրամահավաքին։ Այս տղերքը, այսինքն ԿՊ-ն, անգամ ալարել է ուսումնասիրել մարդկանց եկամուտները, որ տեսնի, ով ինչ գումար ունի, որ գոնե այն մարդկանց անունով անեն նվիրատվությունները, որոնք փող ունեն, կասկածի տեղ չթողնի, չէ հա, իրենց բա պետք է, ով է պրոբլեմ ստեղծելու, եթե անգամ բացահայտվի, մամուլը գրեց, բացահայտեց, հետո ով է շանտեղ դնելու, Նիկոլի նախկին օգնական Աննա Վարդապետյանը, թե Սասուն Խաչատրյանը, ինքներդ դատեք։ Քաղաքացիական պայմանագիրը 1.260.000 դոլարից ավելի գումար է հավաքել կասկածելի փողերով։ Դատախազությունը քրեական գործ անգամ չի հարուցել, ասել են զանցանքի հատկանիշ չկա։ Գոնե ձևական հարուցեին, մի քանի տարի իր համար լրվեր մի դարակում, մինչև մոռանայինք, դա էլ չեն արել, ինչ մի ձևականություն, սախտոչնի է։ Դատախազությունը ուղղակի կույր է այս իշխանության բոլոր ապօրինությունների վերաբերյալ։ Պարզապես իդեալական է սեփական դատախազ ունենալը այս իշխանության համար, որովհետև եթե այդպես չլիներ, անգամ այս դրամահավաքներին հասած չէին լինի։ Մի քանիսի հետ վարչապետի ընտանիքնամոտիկ, մի երկուսի հետ այս մյուս պաշտոնյան, այն մեկը նախկին աշխատողը տա, այն մյուսը կուսակցական տա, այդաբը պարզ է, ինչ ուզում ես, արա։ Նիկոլ Փաշինյանը խոստանում էր, որ իշխանափոխությունից հետո մեր երկրում ստեղծվելու է հակակոռուպցիոն մարմին, որը պետք է ղեկավարի ընդդիմությունը։ Ստեղծվեց ու ինչ ընդդիմադիր թեկնածու։ Ամենահեղինակազրկված, ամենանիկոլական, սուտ ասելով հայտնի կադրերից մեկին, ՀԿՑՊ-ի Սասուն Խաչատրյանին նշանակեց պետ։ Բնականաբար այսօրին կլինենք։ Բայց ԿՊ-ն Իրավապահները, միջազգային կառույցները աշխատում են սինխրոնացված։ Այլապես, խիստ զարմանալի է, որ դեռևս Միացյալ Նահանգները, Եվրամիությունը ժողովրդավարության բաստիոնի խայտառակությանը չեն արձագանքում։ Ավելին, կոռուպցիոն կասկածով դրամահավաք անող կուսակցությունն էլ բացում է ժողովրդավարության դպրոցը։ Իսկ կոռուպցիան ամենուր է, ամեն անկյունում է։ Նախկին վարչապետ Հրանտ Բաքրացյանը հրապարակել է թվեր, ուղղակի սարսափելի է։ Նիկոլ Փաշինյանի օրոք 8 միլիարդ դոլարի պետական գնումներ են արել, կրկնում եմ 8 միլիարդ դոլարի, որից 7 միլիարդ դոլարը առանց մրցույթի։ Դա նշանակում է 7 միլիարդ դոլարի առել են, ինչ ուզել են, ինչ գնով ուզել են, ումից ուզել են, ինչքան ուզել են։ Ժողովուրդ, ամենից մեծ կոռուպցիան զաթո էստեղ է։ Այս մասին առաջիկայում մանրամասն կանդրադառնամ։ Կարճ ասած, Նիկոլ Փաշինյանն ասում էր, թե քաղաքականությունը փողաշխատելու միջոց չէ, կուսակցությունն էլ պետք է լինի հաշվետու։ Իր օրինակով կարող ենք ասել, որ քաղաքականությունը, իսկ ավելի ճիշտ իշխանությունը ամենաարագ հարստանալու միջոցն է։ Կոռուպցիան արմատախիլ անելու խոստմամբ իշխանության եկածները կոռուպցիայի մեջ արդեն խեղդվում են։ Երբ 9 տարի ընթամենը գոյություն ունեցող կուսակցությունը 3 կոռուպցիոն հնչեղ սկանդալի մեջ է մտնում, նշանակում է ամենաահավաղված, ամենակոռուպցիոն, բարոյական նորմերը խախտած կուսակցությունն է մեր երկիրը ղեկավարում։